Ժորժան, խելոք խոսքն էլ է երբեմն խանգարում, հայի խելքն էլ է միշտ խանգարում։ Շատ կարճ եմ խոսելու, որպեսզի չմրսեք, որովհետև այն ինչ որ ասելու եմ գիտեք։ Մենք բոլորս հավաքվել ենք այստեղ շատ պարզ ճշմարտության համար, հարկավոր է ամեն ինչ անել Սերժից պրծնել։ Եվ դեկտեմբերի 6-ին կա հնարավորություն, որպեսզի մենք ոչ ասենք, ազգովի կանգնեք ասենք, դու եք քո սահմանադրություններ մեզ պետք չեք։ Սա է պարզ ճշմարտությունը եւ երկար համոզելու, չգիտեմ, բացատրելու կարիքը չկա։ Մենք պատտվել ենք գյուղերում, վաղվանից պատտվելու ենք գյուղերում, մինչև դեկտեմբերի 6 պատտվելու ենք բոլոր տեղերում, բայց անգամ դրա կարիքը չկա։ Ուր որ եղել ենք ժողովուրդը շատ լավ է հասկանում, շատ լավ գիտի ինչ է տեղի ունենում։ Բոլորը գիտեն, որ այստեղ սահմանադրության խնդիր չկա, այստեղ իրավական խնդիր չկա, ընդհանրապես Սերժ Սարգսյանը կամ քարտայտելը շարունակի, կամ սրան կողմես, կամ սրան դեմես։ Հիմա մյուսը, այդ խնդիրը անելու համար Սերժ Սարգսյանը NVD-ով, KGB-ով ձեզնից շատ լավ գիտի, որ Հայաստանում չկա մարդ, որ իրան պատժեշ կանի, չկա ձևի մարդ, հո մերոնք գիշ չեն, հո խելար չեն, հո խելապակաս չեն, որ գնան այս ռեժիմին պատժեշ կանեն, չկա այդպիսի բան։ Բոլորն էլ գիտեն, որ ինքը միացնելու է կեղծիքի ռեժիմը։ Երեկվա այդ քննարկում օրենքի պարզ չէր, 500,000 քարտ են բերել, որ առանց գրանցելու ուզում են քվեարկեն, ինքը ուրիշ ճանապարհ կարծնեք ունի, ինքը չի հասկանում, որ որևէ գյուղում, որևէ հիմնարկում, որևէ դպրոցում Սերժ Սարգսյանին աջակցող չկա։ Գիտի, ամբողջ աշխարհը գիտի, ինքը գիտի, բոլորը գիտեն։ Բայց որպեսի այդ անհամաձայնությունը ինքը դարձնի համաձայնություն կեղծելու է։ Բոլորը ասում են կեղծելու է, հա գիտեմ կեղծելու է։ Ո՞չ չգիտի, Սերժ Սարգսյանը առանց կեղծիքի կարա յոլա գնա։ Դուք պատկերացնում եք հանրապետություն կուսակցություն առանց կեղծիքի, որ պայն հանրապետություն կուսակցությունը չկեղծեց, այլևս հանրապետություն կուսակցություն չի։ Որ պայն Սերժ Սարգսյանը չկեղծեց, այլևս Սերժ Սարգսյան չի։ Սրանք իրար ամուսնացած են, սրանք երկորյակ են, սրանք նույնն է։ Եվ մեր խնդիրը շատ կարճ այդ բոլոր դժգոհությունը, այդ բոլոր ոչերը իրականացնել, որի արդյունքում հենց որ քվեաթերթիկները բացվի, հանրապետականների մեծ մասն էլ իշխանականն էլ ոչ են քվեարկելու։ Մեզ հարկավոր այդ ոչը դարձնել իրականություն եւ շատ լավ հնարավորություն է ժողովրդի հաղթական, միասնական կամքը ցույց տալ եւ Սերժ Սարգսյանից ազատվել։ Սրանից պարզ խնդիր, այս արժե երկար բարակ բացատրել։ Աստված մեզ հետ մեզ հաջողություն ոչ հաղթելու, Սերժ Սարգսյանը գնալու է, Աստված երազին հաջողություն տա։ Շնորհակալություն։